Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Լաչինի միջանցքում ստեղծված կացությունն առաջիկա օրին քննարկելու է Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի հետ։ Այս մասին Ֆրանսիական Հանրապետության ղեկավարը հայտարարել է Փարիզում կայացած դեսպանների հավաքի ժամանակ։ «Մենք պահանջելու ենք լիարժեքորեն պահպանել Լաչինի մարդասիրական միջանցքի կենսագործնեության պայմաններն. Այս ուղղությամբ մենք միջազգային մակարդակով կրկին հանդես կգանք դիվանագիտական նախաձեռնությամբ, նպատակ ունենալով ուժեղացնել ճնշումը»,» հայտարարել է Մակրոնը։ Եվրախորհրդի մարդու իրավունքների հարցերով հանձնակատար Դունյա Միատովիչն այսօր կրկին կոչ է արել վերաբացել Լաչինի միջանցքը, մեկ անգամ ևս նշելով, որ պատրաստ է այցելել Լեռնային Ղարաբաղ, մեջբերում օգնելու հաղթահարել մարդու իրավունքների առկամ արտահրավերները։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն այսօր Բաքվում հանդիպել է Թուրքիայի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Մեթին Գյուրակի հետ։ Հանդիպման ընթացքում ընդգծվել է, որ Ադրբեջանի և Թուրքիայի բարեկամական ու եղբայրական հարաբերությունները զարգանում են բոլոր բնագավառներում, այդ թվում ռազմական ասպարեզում, հաղորդում է ապագործակալությունը։ Նախորդին Ալիևն իր նստավայրում հանդիպել էր նաև Թուրքիայի պաշտպանության նախարար Յաշար Գյուլերի հետ։ Ռուսաստանի և Թուրքիայի նախագահների հանդիպումը կայնա մոտ ապագայում, այսօր լրագրողների հետ զրույցում հայտարարել է Կրեմլի պաշտոնական ներկայացուցիչ Դմիտրի Պեսկովը։ Ռուսաստանի նախագահի խոսնակը, սակայն, չի մեկնաբանել մամուլում հայտնված տեղեկությունները, որոնց համաձայն Ռաջեփ Թայյիփ Էրդողանը սեպտեմբերի սկզբին ժամանելու է Սոչի։ Որոշակի պայմանավորվածություններ են առկա կապված առաջիկա հանդիպման ժամկետների հանրայնացման հետ, և մենք պատրաստվում ենք հավատարիմ մնալ այդ պայմանավորվածություններին, նշել է Պեսկովը։ Այսօր ավելի վաղ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան հայտարարել էր, որ մոտ ապագայում Մոսկվա կժամանի Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին կոչ է անում արևմտյան դաշնակիցներին $5 միլիարդ տրամադրել հաջորդ տարվա գարնանը նախատեսված նախագահական ընտրությունների անցկացման համար։ Այս մասին Զելենսկին հայտարարել է ուկրաինական 1+1 հեռուստաընկերությանը տված հարցազրույցում։ «Ես ասել եմ դաշնակիցներին, դուք պատրաստ եք մեզ 5 միլիարդ տրամադրել, ամեն դեպքում ես չեմ պատրաստվում վարկ վերցնել ընտրություններ կազմակերպելու համար, նաև չեմ պատրաստվում այդ նպատակով ծախսել սպառազինության համար նախատեսված գումարները»,» հայտարարել է Զելենսկին։ Առաջիկա ընտրությունների թեման հրատապ դարձավ անցած շաբաթ հավերջին, երբ ամերիկացի կոնգրեսական Լինդսի Գրեմը Կիև կատարած այցի ընթացքում կոչ արեց նախագահ Զելենսկուն չհետաձգել նախագահական ընտրությունները և դրանք կազմակերպել անգամ շարունակվող ռազմական գործողությունների պայմաններում։ Պաշտոնական Վարշավան չի բացառում, որ Բելարուսին սահմանակից Եվրամիության բոլոր 3 պետությունները կարող են փակել այդ երկրի հետ սահմաններին տեղակայված հսկիչ անցագրային կետերն։ Այսօր նման հայտարարությամբ է հանդես եկել Լեհաստանի ներքին գործերի նախարար Մարիուշ Կամինսկին։ «Եթե Բելարուսի հետ սահմանին հանկարծ որևէ լուրջ միջադեպ տեղի ունենա, կարևոր չէ, թե դա որ հատվածում կլինի, լեհական, լիտվական, թե լատվիական, մենք անհապաղ կդիմենք պատասխան քայլերի»,» ներկայում գործող բոլոր անցակետերը կփակվեն, հայտարարել է Լեհաստանի ներքին գործերի նախարարը Բալթյան երկրների իր գործընկերների հետ բանակցությունների ավարտին։ Բացի այդ, Կամինսկին նշել է, որ սահմաններին իրադրության կայունացման համար Բելարուսը պետք է անհապաղ դուրս բերի Վագներ մասնավոր ռազմական ընկերության զինյալներին, ինչպես նաև դադարի անօրինական ներգաղթյալներին կուտակել սահմանամերձ գոտում, հետուարկելով նրանց մշտական բնակության երկրներ։